Հարգելի գործընկերներ, երևի բացառիկ տհաճ օր էր, որ ամբողջ օրը փորձեցի լռեմ, այսօր ես ոչ մի ելույթ չեմ ունեցել, որտեվ օրվա ընթացքում եւ հասկացա, թե ինչա սա նոր Հայաստանի մասը։ Նոր Հայաստանը սա է, իսկ որ ասում եք նոր Հայաստան, խորհրդը նոր Հայաստանի խորհրդարանն է, եւ ես չեմ ուզում ներողություն խնդրեմ, ներողություն, ես ներողություն կխնդրեմ հաստատ, եթե վաղը կամ մյուս օրը շարունակվի, եթե վաղը մենք անցնենք, իսկ դա բացառվաշի, որ սկսեն նորից շարունակել, որտեղ ես մի քանի անգամ ասել եմ, ելույթ ունեցողները գալիս են, այդ ու սենց ասեցի, նա սենց ասեց, երրորդը սենց ասեց, չորրորդը, ես ինչ բանը չհասկացա։ Այսինքն ձեզ կառավարում են, դուք կառավարվում եք, դուք կառավարում եք, այսինքն ինչ անշան, խոսեցինք, վերջացրինք, պահի լրջությունը հասկացեք, նաև պահի բարդությունը հասկացեք, պահը բարդը, այո, ամեն մեկը ընկալում է այս ամբյոնից ասվածը, ուրույն ձևի, ոնց որ ինքը ինձիվիդում է, դուք հասկացել եք մեզ, մի ուրիշը երրորդ ձևի, ժողովրդը մեկ այլ ձևի, մի ուրիշ մարդ մեկ այլ ձևի, հասկացանք, խոսեցիք, վերջացրեք, ես լռում էի ամբողջ օրը, հասկանամ, երբ է սրա վերջը գալու, վերջը վերջ կա թե չկա, եթե վաղը առավոտ մենք գալու ենք, նորից շարունակենք, ես այդ դեպքում հաստատ ներողություն խնդրեմ, ես չգիտեմ ինչ եմ անելու։ Եկեք մի հատ հասկանանք, մենք վերջը հայ ժողովրդի զավակներ ենք, սա կոլեկտիվ է, մենք աշխատում ենք, մենք ժողովրդի ընտրյալներ ենք եւ սահմաններ մի անցեք։ Բայց եթե պայմանավորում ենք, որ սահմաններ անցնենք, անցնենք, ի՞նչ է խնդիրը։ Օա, դրանից շահելու կամ տուժելու։ Ես որ երբոր ես ասում եմ, որ դուք պետք է կարողանաք աշխատեք եւ ընդդիմության հետ, ընդդիմությունը իշխանության հետ, ի՞նչ է շեղում եք դուք։ Բոլորին ուշադրությունը շեղում եք ուրիշ տեղեր, երկրում լիքը պրոբլեմներ կա, նորից եմ կրկնում, պահի լրջությունը հասկանում եք, թե չէ։ Անորակ օրենքներ, որ բերում են, շատ բան չենք ասում, անորակ եզրակացություններ, պետական կառավարման համակարգը, որ սապոտաժի մեջ է, որ չեն աշխատում, անորակ մասնագետներ, օրինակները բերելու ենք անընդհատ, 1, 2, 3, հասկացեք, վերջը վերջ տվեք այս բաներին, ես խնդրում եմ վաղը, չեմ ուզում ոնց որ Կոնջորյանը ասում ալեգորիաներով, բաներով, բայց մարդկային ճշմարտություններ կա։ Գիծը գծեցիք, սահմանը անցանք, ամեն ինչ ասվեց, սրանից ավել ասելու բան չկա։ Չի կարելի կայանալ պահի խոսքի հաշվին։ Բոլորը ուզում են ասես լիսկաթափված խոսեն, թե ես ինչ լավ էր գնացին, կողքին դասմա, ոնց էր, լավ էր թե վատ էր, վատ էր, բոլորն էլ վատ էր շատ, շատ վատ էր։